Այս պայդրությամբ ուսումնասիրությունները կատարվում են շինարարության ոլորտում, ուսումնասիրվում են քաղաքապետարանի կողմից հայտարարված մրցույթները։ Այն որ հակամոնոպոլ կառույցն ուսումնասիրություն է սկսել պարզելու, արդյոք Երևանում ասֆալտ փռողներն են իրար հետ գին պայմանավորվում, Արտակ Շաբոյանն ազգային ժողովին տեղեկացրել է հանձնաժողովի այս տարվա ծրագիրը ներկայացնելիս։ Մինչև հիմա անբարեխիղճ գովազդով սպառողին մոլորեցնելու 13 դեպքի պետ գնումների և անգամ պահնորդական ծառայությունում բացահայտած հակամրցակցային համաձայնությունների շարքից առանձնացրել օրենսդիրների ուշադրությունն է հրավիրել Հարավկովկասյան երկաթուղու խնդրի վրա։ Այս ընկերությունն ասել է, ներդրում կատարելով ավելացնում է վնասները, պետք է հասկանալ ինչ կարելի անել։ Մոտ 400 ընտանիք պահում է, մոտ 1500 գլուխ խոշոր երկչավոր անասնիկ։ Ապարանը հարակից գյուղերի հետ կով պահելով է զբաղված միայն քաղաքի պանրի գործարան նորական 2 տոննա կաթ է վերամշակում։ Շատ մթերողներ էլ ապրանքը ֆերմերներից գնում Երևան են տեղափոխում։ Արագածոտնում մարդկանց ապրուստի հիմնական միջոց դարձած անասնապահությունը կարող է ավելացնել մասշտաբները, եթե խոշոր ու մանր եղջերավորի արոտի, խոտի ու ջրոցի հարցերը լուծվեն։ Համոզվելով, որ դրա ամենահեշտ տարբերակը միասնական աշխատանքն է, ապարանի 182 անասնապահներ միավորվել ու գյուղնախարարի ներկայությամբ կոոպերատիվ են հիմնել։ Մարդկանց Սերգո Կարապետյանը տեղեկացրել է իրենց մարզի 12 համայնքի արոտ օգտագործողներին համաշխարհային բանկի վարկով օգնել են 89 միավոր մատչելի գյուղ տեխնիկա ձեռք բերել։ Արագածոտն ընդգրված է նաև երկրի 8 մարզներ առող ծրագրի երկրորդ փուլում։ Ծրագիրը իհարկե երկրորդ փուլը նոր է սկսվում, արդեն մարզից 10 համայնքներ նախնական ընտրված են։ Վերջին օրերի անձրևները Սևանի օգտին են ուրախացել են բնապահպանները, տեղումների շնորհիվ լիճթափվող ամենաջրառատ 3 գետերը՝ Մասրիկը, Արգիճին ու Գավառագետը արդեն վարարել են։ Ավելացած հոսքը Վարկյանում մինչև 9.6 խորանարդ մետր ջուր է լցնում երկրի ամենամեծ քաղցրահամ ջրավազան։ Արմենպրեսի փոխանցման չափել հայտնում են Գավառի օրհուս կենտրոնից։ Այդուհանդերձ, նախորդ տարվա առատ ոռոգման և անձյուն անցած ձմռան արդյունքում Սևանի մակարդակն այսօր դեռ 6 սանտիմետրով ցածր է 2014-ին նույն օրվա համեմատ։ Լճի հայելին այժմ ծովի մակերևույթից 1900 մետր 16 սանտիմետր բարձրության վրա է։ Արդեն սա 3-րդ դեպքն է, որ այս քարերի փլուզումը կատարվում է։ Կապան Տաթև ճանապարհի վրա քարաթափումների հաշիվը շուտով կմոռանան, հազիվ են հասցնում մակրել երթուղին, մայրուղու վրա կախված հսկա ժառից նոր բեկոր է սահումցած։ Տեսարանը բնության թերևս միայն էքստրեմալ պատկերներ սիրող զբոսաշրջիկներին է ոգևորում։ Տեղացիներն ամեն նման սողանքի հետ խաչակնքվում են բարեբախտաբար, այս անգամ էլ հողազանգվածի տակ մեքենա մարդ չմնաց։ Քարակտորները որքան էլ խոշոր ճանապարհաշինարարները, դրանք ստիպված են հիդրոմուրճով մանրել տարածքից մակրել։ Պայթեցման թույլտվություն չկա, վտանգը մեծ է, որ ճամփեզրյա ամբողջ ժայռը կթուլանա։ Ճանապարհը կբացվի շատ կարճ ժամանակում, եթե իհարկե նոր քարաթափում չենք։ Վերջին օրերի տեղումները ապարը թուլացնելով քարաթափման են հանգեցրել նաև երկրի սողանքային մեկ այլ գոտում՝ Դիլիջանի հատվածում։ Դարձյալ ճանապարհի վրա դեպքը տեղի ունեցել ցերեկը, բայց որևէ մեքենա չի տուժել։ Պարզապես փլուզման պատճառով Երևանից Դիլիջան ձգվող երթուղու 3-րդ ոլորանը տրանսպորտի համար ժամանակավորապես դարձել է միակողմանի։ Շտապած գարնան հետ կանաչող Երևանի տեսքն ամբողջացնելու համար որոշվել է ուղիղ 2 շաբաթից միացնել մայրաքաղաքի շատրվանները։ Դրանց և արհեստական ջրավազանների տարածքում այժմ ջրային կառույցների ընկերության բրիգադներն իրականացնում են խողովակների ներկում, պոմպերի նորոգում և տարածքների մաքրում։ Գործը կավարտվի մի քանի օրից և ապրիլի 7-ին մայրության ու գեղեցկության տոնի կապակցությամբ բացօթյա զբոսանքի ժամանցի երևանյան տեսարանները գիշեր ցերեկ կճոխացնեն ընդհանուր թվով 32 շատրվան ու բաց ջրավազան։ Մեզանից պանջվեց ընդամենը 5 օր, որպեսզի մենք ունենայինք 145 նվիրատուներ։ 5 օրում Գեղարեգի կամավորները Facebook-ի միջոցով բարեգործական ակցիա են գլուխ բերել սահմանամերջ Չինարիի համար, նախապես ճշտելով, որ Տավուշի այդ բնակավայրում մինչև 18 տարեկան 145 շահառու է ապրում, նրանց բոլորի համար նվերների անվանական արկղ են պատրաստել՝ գրենական պիտուկներ, խաղալիք և նոր չօգտագործված հագուստ։ Գաղափարը Գեղարքունիքի մարզի կրթամշակութային կազմակերպության մոտ ծագել էր անցած տարի, երբ Սևանի ափին հանդիպել էին Չինարեցի դպրոցականներին։ Այս միջոցառումից հետո էլ որոշել են ամռան իրենց տներում հանգստի ընդունել Տավուշցի աշակերտներին։ Սահմանամերձ գյուղի երեխաները ոգևորված են։
Տուբերկուլյոզի բուժումը Հայաստանում անվճար է, պետք պատվերով հիվանդության դեմ պայքարի համաշխարհային օրվա առիթով մեկ անգամ եւս հայտարարում է առողջապահության նախարարությունը։ Վարակը սոցիալական է կոչվում եւ հաճախ հաղթահարում վատ սնվելու պատճառով թույլ իմունիտետ ձեռք բերած անձանց, նաեւ դատապարտյալներին ու զինվորներին։ Ռուսաստան-Ուկրաինա արտագնա աշխատանքի մեկնող միգրանտները նույնպես ռիսկի խմբում են, քանի որ հիվանդացության մակարդակն այդ երկրներում մեզնից երրակի բարձր է, բնակչությանը տեղեկացնում են բժիշկները։ Տուբերկուլյոզի օդակաթիլային կայուն հարուցիչը պարզվում է կարող է մեկ հիվանդի միջոցով տրանսպորտում նույն իրերին կպչելու միջոցով վարակել միջև 15 մարդու, այնպես որ երկարատև հազի խորխարտադրության, քրտնարտադրության և քաշի նվազման դեպքում ճիշտ է ցանկացած անձ դիմի մասնագետի ապահովության համար թոքերի ֆլյուորոգրաֆիա անցնի։ Ամփոփված վերջին տվյալով Հայաստանում ամեն 100 000 մարդուց 34-ի մոտ ախտորոշվում է գերմանացի Ռոբերտ Կոխի պատվին Կոխի ցուպիկ անունը ստացած այդ հարուցիչը։ Հիվանդացության մակարդակը ի համար 10 տարի առաջ 2006 թվականին նվազել է գրեթե կեսով, իսկ մահացության ցուցանիշը գրեթե 3 անգամ նվազել է։ Տավախեթիում նախատեսվում է շուրջ, մասնավորապես տուրիստական ոլորտում նախատեսվում է շուրջ 30 միլիոն դոլարի ներդրում։ Տուրիստական ոլորտում խոստացած ներդրումները հարևան Վրաստանի հայաբնակ շրջանում հաստատ կմեղմեն գործազրկության խնդիրը, երիտասարդների մի մասը գոնե պարտադրված չի լինի ընտանիք պահելու համար Ռուսաստան արտագնա աշխատանքի մեկնել։ Արդյունքում տեղի հայ համայնքը կուժեղանա, ուրախացել են Երևանում։ Ըստ եվրոպական ինտեգրացիա հասարակական կազմակերպության փորձագետի, այս փուլում դա հատկապես կարևոր է, քանի որ լարի արժե ման և տնտեսական լուրջ խնդիրների պատճառով հարևան երկրում իշխանության նկատմամբ վստահությունը համատարած նվազել է։ Ստեղծված իրավիճակում Թբիլիսիին աջակցելու, նաև Երևանում օգուտ քաղելու նպատակով փորձագետներն առաջարկում են Հայաստանի համար Վրաստանը կամուշ դարձնել դեպի Եվրամիության շուկաներ, Վրաստանի դեպքում Հայաստանը դեպի Եվրասիական տարածք։ Նարեկ Մինասյանի պնդմամբ այստեղ շշալցված հանրահայտ վրացական գինին, օրինակ, ԵԱՏՄ-ի արտոնությունների շնորհիվ առանց հարկերի ռուսական գնորդին հասնելով հաստատ գնով ավելի մրցունակ կլինի։ Ապրանքն այժմ այնքան է թանկացած մոսկովյան սպառողի համար, որ մատակարարումները մոտ 3 անգամ ճատվել են։ Մարտի 24-ին Nasdaq OMX Armenia-ի հարթակում իրականացվել է 4.4 միլիոն դոլարի առուվաճակ 473 դրամ 37 լումա միջին փոխարժեքով։ Մարտի 25-ի համար տարադրամային շուկայում կենտրոնական բանկի սահմանած միջին փոխարժեքները հետևյալն են։ Թանկարժեք մետաղների համար էլ Արջին բանկն առաջարկում է հիշյալ գնանշումները։